Այսօր մենք մեծ ցավով ենք վերհիշում այն տառապանքը, այն պայքարները, որոնք ի վերջո հանձնվեցին եւ սիրելի հայրենակիցներ, դուք բոլորը վերապրել եք այդ օրերը, այդ տարիները, այդ ժամերը, 4 օրվա ընթացքում դուք տեսել եք ոնց է հայ զինվորը ու հայոց փառապանց բանակը ծնկի բերել Ադրբեջանին եւ Ադրբեջանի ղեկավարը խնդրել է Ռուսաստանին աղերսելա, որպեսզի կանգնեցնեն այդ պատերազմը։ Սա ինչի համար եմ ես շեշտում, որ մշտապես ցեղ են շփրտում մեր բանակի վրա, մեր զինվորի վրա եւ ամբողջ քաղաքական պարտությունը փորձում են այսօր բարդել հայ զինվորի եւ հայոց փառապանց բանակի վրա, բայց հակառակն է տեղի ունեցել։ Զինվորն ու հրամանատարը 44 օր հերոսաբար կռվել են եւ ապրիլյան պատերազմի օրերին եւ 44 օրյա պատերազմի օրերին։ Եվ այդ հաղթանակը 4 օրվա մեջ մեզ ապահովել են, իսկ 44 օր քաղաքական վերնախավը որևիցե գործողություն չարեց, որպեսզի այսօր մենք ելի հաղթանանք, որպեսզի այսօր մենք ելի հպարտանանք։ Եվ ինչ ենք մենք տեսնում։ Տեսնում ենք, որ գնում են խաղաղության այն թշնամու հետ, ով միլիոն ու կես կոտորել է մեր պապերի, մեր նախնիների։ Գնում են խաղաղության եւ ասում են ոչ մի փոխզիջում, ոչ մի նախապայման չկա, բայց այնինչ իրենք այդ նախապայմանները պատերազմի անվան տակ արդեն կատարել են, հանձնելով Արցախի սուրբ հողերը։ Եվ հետեւաբար, սիրելի հայրենակիցներ, փրկությունը մեկն է, պայքար։ Բոլորը պետք է դուրս գան փողոցներ, բոլորը պետք է սկսեն պայքարել, բոլորը պետք է պայքարեն անկախ կուսակցական, անկուսակցական։ Ես անկուսակցական եմ, ես հայ երիտասարդ եմ ու կապ չունի կուսակցություն, քաղաքական ուժ։ Ես տեսել եմ նաև քաղաքական հայտարարություններ, ընդդիմադիր ուժերի հայտարարությունները, որոնք նույնպես հայտարարել են, որ այս պայքարը ապակաղակական է, որ հանուն հայրենիքի փրկության այո միավորվել են քաղաքական ուժեր, լինելու են տարբեր գործողություններ։ Ուզում ենք փրկենք մեր հայրենիքը արդյոք։ Ուզում ենք արդյոք ունենալ այն Հայաստանը, որ այդքան տարիներ ունեցել ենք։ Ուզում ենք պահել, պահպանել մեր երկիրը։ Սիրելի հայրենակիցներ, պիտի պայքարենք վճռական եւ ճակատագրական պահե մեր ազգի եւ մեր ժողովրդի առջեւ։ Նոր աղետ է բերում Նիկոլ Փաշինյանը, հասկացեք։ Մարդ, ով չի ծառայել բանակում, մարդ, ով զենք չի վերցրել իր ձեռքերում, մարդ, ով նշանակել է պաշտպանության նախարար մեկին, ով քարոզարշավով է զբաղված այս ծանր իրավիճակներում, նա չի կարող հայ զինվորի, կրամատում կանգնած զինվորի անվտանգությունն ապահովել։ Սա պարզ տրամաբանություն է։ Ասում են պաշտպանության նախարարությունը ինչ կապ ունի պաշտպանության նախարարության հետ, հասկանում եք ինչ են ասում։ Բա ինչի համար այդ պաշտպանության նախարարությունը գլխավոր շտաբի պետ չեն նշանակում։ Բանակից մի փոքր գաղափար ունեցող մարդը հասկանում է, թե ինչ է մեզ սպասում։ Մեր բանակի տոնը փառապանց բանակի տոնը չեն նշում։ Սա ինչ է նշանակում։ Ձեր որդիներն են խրամատում կանգնած, հարգելի հայրենակիցներ, հասկացեք ինչի են տանում եւ ինչ աղետների են տանելու բոլորիս։ Հետեւաբար կոչ եմ անում այսօր, վաղը, մյուս օրը եւ այնքան ժամանակ պայքարել, քանի դեռ չենք ասել Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Բոլոր խնդիրները գալիս են այդտեղից, բոլոր խնդիրները գալիս են այդտեղից եւ բոլոր խնդիրները հնարավորություն կտրվի լուծելու միայն նրան հեռացնելուց հետո։